Так, Ջուրջան, եկանք այս կողմը, ստեղ էս ինչ խոտ ապուղ այսի, լավ ավերցնենք, ես էլ իմ սիրացնենք նա, սակայ եմ է, թե ակը 47 հաճիշն ես պանումն էլ չգիտեն, հա, այդ պարտում ես ենք տարբեր են, լկցին է, տակ 19 հոգի ա, Ջուրջան, խաղարում, արդեն 18, որ են մնացը Merel em, sinto que eu te lhe. És muito que nem. Ah, che. Assim que lá, bem pouco, hein? Não? Tá bem pouco, já.
ataque de alimento, Bambi. Decepcionante. Ok, tango. A pastão está sendo churbolou de chuva, pato. É da carmonis. Vamos ver se acaba. Alguém não quer me cor. Ora, ora, morte. Rápido, rápido, dá vai, dá vai, dá vai. Ora, ele me era. Gente, top in nanga. Lá, vai ser uma mora escanear. Eu já nem sei reclamar para ti, não é ligado. Շորժան այսօր համար այս քանը բաժանորդագրվեք ալիքին և դրեք լայքեր ու խնդրեք այս խաղիտակ հավաքել 100 հատ լայք։ Ուսով եմ լավ ես համար շատ հեշտա, նենց որ բաժանորդագրվեք ալիքին, Շորժան հաջողություն ձեզ։